Շատ կարևոր հարց է, որ դուք այսօր վերեք բարձրացնում եք հարցը, ինչու, որովհետև մեր ժողովուրդը ընդհանրապես ինքը հանդուրժող է արտաքինից, ինքը ցանկացած, ասենք, պայմաններին հարմարվում է, տանում է, եթե մենք ուշադրություն դարձնենք, չէ, մեր պատմությանն էլ, տեսնենք, որ այո, այլ ազգերին, ինքը վերաբերմունքը փոքրամասնություններին և տարբեր ասենք երևույթներին, բայց խնդիրը նրանում է, որ դա արտաքինից է ներսից, իր մեջ այդ ներքին հակասության մեջ նա չի ընդունում, և ինչու եմ ես հարցը որպես բժիշկ բարձրացնում, որտեղ դա արդեն ազդում է իր առողջական վիճակի վրա։ Այսինքն մենք քիչ ենք արտահայտվում, քիչ ենք խոսում, այստեղ իհարկե իր դեր ունի մեր նաև ազգային հոգեբանական վիճակը կապված մեր պատմության հետ, ասենք նկատի ունեմ պետականության կորուստ ցեղասպանություններ, որտև ցեղասպանության վերապրած ժողովրդի հոգեբանությունը փոխվում է, նա ավելի ինքնամփոփ է, ավելի վախը կա արտահայտվելու, ինչ-որ փոփոխությունների գնալու, և սա է պատճառը, որ թվում է մենք հանդուրժող ենք, բայց չենք արտահայտվում ավելի շատ, և այդ անհանդուրժողականությունը երևում է նևրոզի մեր վիճակներում և շատ հիվանդությունների ձևով, դա իմ աշխատանքի մեջ շատ հանդիպում է, որտեղ թվում է, թե մենք ասենք որպես, չէ, քրիստոնյա ենք մեր գիտակցությամբ, բայց ինչպես տեսնում ենք, մենք առօրյայում մենք միմյանց նկատմամբ հանդուրժողականություն չունենք և ցույց չենք տալիս, չենք կարողանում ընդունել մարդուն իր կարծիքը, իր աշխարհայացքը, չէ, իր կողմնորոշումները, այսպես մի քիչ շատ դատում ենք, և հենց սա էլ առաջացնում է լարվածություն միջանձնային հարաբերությունների մեջ, չենք հանդուրժում, չէ, երեխային իր կարծիքը, ասենք, կամ տղամարդը կնոջը, արտաքինից այսպես մենք այդ ծածկույթի տակ ենք, որ հանդուրժենք, բայց իրականում դա չկա, մենթալիտետը մեր թույլ չի տալիս, դա չի բերում, որ ասենք, որտեղ սա շատ կարևոր է ընդունել մարդուն իր, ասենք, բարձույթներով, իր կարծիքով, որտեղ ընդունելու դեպքում է նա ավելի բացահայտվում, զարգանում, կարողանում է տեսնել իր մեծ սխալները։ Հայաստանը երևի ամենահանդուրժող պետությունը ամբողջ աշխարհում, և կարամ հիմնավորեմ, օրինակ մեր մոտ շատանում են աղանդավորական կառույցները, նոր կրոնական կառույց, գնալով շատանում են, կա վտանգը և ազգային անվտանգության, կա և ներքին անվտանգության, կա և մարդու իրավունքների ոտնարում, բայց ոչ մեկի պետքը չի, ոչ քաղաքացու, ոչ պաշտոնական, պաշտոնյան ձայնց, ոչ պետությանը, ոչ մեկի պետքը չի, ինչի, որովհետև ավելի ասում են ձեռք չտանք, որ ասում են հոտ չհոտի, դրա համանտակ ոտնահարում է, ինչպես ասում ենք, ոտնահարում ենք փոքրամասնությանը, բայց որ փոքրամասնությունը ոտնահարում է մեծամասնության իրավունքները, դրա մասին չենք խոսում, որտեղ եթե մեծամասնությունը խոսած, անհանդուրժողականություն կա, եթե փոքրամասնությունը խախտում է մեծամասնության իրավունքները, դա արդեն նորմալ է, կա ամեն մարդ իրավունք ունի, և սահմանադրությամբ դա հստակ նշված է, և նույնը տված է մարդու իրավունքների կանվենցիա, արտահայտել իր կարծիքը, ունենալ իր կարծիքը, եթե մարդը չի ընդունում հասարակայնությունը և արտահայտումը, դա չի նշանակում, դա այդ մարդը անհանդուրժողական է, ինչն անում, փաստաբան Գարի Գալիկյան արտահայտվեց հասարակայնության նկատմամբ, իր վրա տեղն ու տեղը հարուցեցի կարգապահական վարակ, դու իրավունք չունես խոսալու, իսկ ինչի իրավունք չունես, բայց այդ պայն չեմ դա, մենք հոնցրացման խոսում ենք միասրականների իրավունքներից, բայց մորանում ենք և քաղաքացու իրավունքը, սա է մեր մոտ մեծ ամենախնդիրը, մեր մոտ իրավականորեն ոչ մեկը չի գիտակցում ինչ է հանդուրժողականությունը կամ անհանդուրժողականությունը, մենք միշտ օգտագործում ենք այն, ինչ որ մեզ պետք է, պետք է դա սարքենք որպես անհանդուրժողականություն, որ դրա դա գրանտեր ստանանք և փողեր լվացում կատարվի, մենք դա կօգտագործենք, ես վերջի 3-4 տարին ուշադր ուսումնասիրել եմ և գրանտային մեխանիզմները և ՀԿ-ների գործունեությունը, ստացվում է, որ ՀԿ-ները միշտ խոսում են այն բանից, որտեղ կա ֆինանսը, բայց ոչ ոք
ոչ մի ՀԿ, իրավապաշտպան, չի խոսում հասարակ ռամիկի իրավունքներից, որը պահանջվում է։ Քանի ոչ, քանի ոչ, այդտեղ ֆինանսական աջակցություն չի տենում։ Ուրեմն, ստացվում է մեր մոտ ինչ, որ հանդուրժողականությունը, անհանդուրժողականությունը դա թղթի վրա սարկած հատուկ գրանտակերերի համար, որ իրանք կարողանան դրա վրա աշխատել համապատասխան ֆինանսներ։ Երբ որ խոսքը գնացել էին, նույն ձևի ծելեններն ունենան։ Հարցը կա, որ պետք է բարձրացնեն, ասում են շարժը ցեռում։ Ինչի՞ մենք դա անենք։ Ճիշտ են անում։ Ամենահանդուրժողական պետությունը ամբողջ աշխարհում Հայաստանն է։ Ոչ մեկին ոչ մի բան պետք չի։ Մեզ չկպնեն, գլխավորը դա է։